Հայկ Կոնջորյան, համեցեք, պարոն Կոնջորյան։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, որոշ անառակաբարո տերտերների պաշտպանության մատյան գունդը ակտիվացել է եւ այդ մատյան գունդի տրոյական ձիերի հերթական չաբանն է, ուրեմն հոսքն է նկատվում, օտար տարբեր ուրեմն երկրներից գործակալական նկրտումներով Հայաստանում ներդրված ամենատարբեր անձանց միջոցով, եւ մենք տեսնում ենք, որ ուրեմն այսօր ՀԵՑ-ի սեփականատեր Սամվել Կարապետյանը ոչ միայն հանդես է եկել ուրեմն Կտրիճ Ներսիսյանի եւ որոշ անառակաբարո տերտերների պաշտպանությամբ, այլ նաեւ ասում է, որ այ եթե քաղաքական գործիչները, այ եթե քաղաքական գործիչները չկարողացան այս հարցը լուծել, մենք մեր ձևերով այդ հարցը կլուծենք։ Այդ ձեր ձևերը ո՞րն է։ Լույսերն եք անջատելու։ Այդ լույսերը հենա անջատում եք։ Իսկ չեք կարող մի հատ ձեր գործը անեք։ Իսկ մի հատ թեժ գիծ չեք կարող դուք կարգավորեք, ինչի մասին եք եկել խոսել։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ընդամենը մի քանի ամիս առաջ, երբ որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ՀԵՑ-ի թեմայով ծավալուն քննարկում կազմակերպեց եւ շատ կոնկրետ հարցադրումներ արեց, որին հետևեց նաեւ կառավարությունում վարչապետի կողմից շատ կոնկրետ հարցադրումները եւ հանձնարարականները, ահա մենք այսօր տեսնում ենք արդեն այս մարդկանց հոգեվոր բանով հանդես գալու մարտակոչերի շրջանակներում, բայց իրականում սեփական ունեցվածքը պահելու մարմաջը։ То դուք ինչ հոգևոր բան, պաշտպանության գործին եք լծվել, դուք ինչ կապ ունեք հայ առաքելական եկեղեցու հետ, դուք ինչ կապ ունեք հայ ժողովրդի հետ։ Դուք ընդամենը որոշ բարձրաստիճան կղերականների եւ օլիգարխիայի սրբապիղծ ամուսնության այն մյուս կողմն եք, օլիգարխիական թևն եք, որը ինչ է արել, այդ պնակալես հացկատակների հավաքածուն, որը որ պետությունն ու ժողովուրդը որպես կթուկով տասնամյակներով օգտագործել ու թալանել է, այսօր ուզում եք ուղղակի այդ թալանի շարունակականության համար Հայաստանում քաղաքական ռևանշի հասնել։ Այդ չէ, այդ չի ձեր ուզածը։ Վեղարի տակ տրոյական ձին ոնց էր, են ձիու մեջ էին, չէ, թաքնվել։ Հիմա Հայաստանում տրոյական ձին բան է, տրոյական վեղարի տեսքով է հանդես գալի։ Վեղարը բացում ես, տակից օլիգարխներ են դուրս գալիս։ Տարատեսակ բանը, ուրեմն տրամաչափերի օլիգարխներ են դուրս գալիս վեղարի տակից։ Դու գնա քո բանով, դու հեծով զբաղվի։ Եվ այդ հարցերը շատ հստակ են ու դրվելու են։ ՀԵՑ-ը պետք է փոխհատուցի տասնյակ հազարավոր քաղաքացիներին վնաս պատճառված ֆինանսական վնասները։ ՀԵՑ-ը կոպեկ առ կոպեկ պիտի փոխհատուցի։ Եվ այս հարցադրումները, որ մենք արել ենք մի քանի ամիս առաջ, այսօրվա այդ ճամարտակությունները նաև դրանց հետևանքներն են։ Եվ եկել է ժամանակը նաև քննարկելու ընդհանրապես ՀԵՑ-ի ազգայնացման գաղափարը, ու այսօր դու ղեկավարում ես, դու սեփականատերն ես մի կառույցի, որը Հայաստանի Հանրապետության ամենաատելի կառույցն է։ Երբ որ այսօր Հայաստանի Հանրապետության բնակիչներին ասեք, որ կառույցից եք ամենաշատը բողոքում, իրանք ՀԵՑ-ից կբողոքեն։ Ինչ ես եկել հոգևոր ճամարտակություններով ես դու այստեղ զբաղված, հələ մի հատ էլ սպառնում, ասում եմ, մենք մեր ձևերով կլուծենք։ Դուք ձեր ձևերով ինչ կարացել եք, արդեն լուծել եք, ժողովրդին տասնամյակներ շարունակ թալանել եք, ծառայամիտ հացկատակ պնակալեզներ եք դուք, ու ձեզ ոչ ոք թույլ չի տալու, որպեսզի դուք Հայաստանում վերստին վերադարձնեք օլիգարխիայի իշխանությունը։ Վերընկեք տեղներդ։ Ալխազ Ղազարյան։